Երբեք չփորձեք վերապատմել ին ֆիլմերը։ Երբեք։ Ճանապարհորդ եք ինձ հետ։ Ես ով եմ, կարծում եք ռեժիսոր։ Ես ճանապարհորդ եմ։ Ամենասովորական ճանապարհորդ։ Մեկը, ով սիրում է իր ֆիլմերով ճամփորդել աշխարհով մեկ։ Վիմ Վենդերսը ծնվել է 1945 թվականի օգոստոսի 14-ին Դյուսելդորֆում, բժշկի ընտանիքում։ Նրա հեռավոր նախնիները հոլանդացիներ էին։ Ես ծնվել եմ մի երկրում, որն այլևս գոյություն չունի։ Նրա բեկորներն են միայն մնացել հին Գերմանիայում։ Ես միշտ կարծել եմ, որ ապրում եմ ոչ մեկի երկրում։ Պատանեկության ժամանակ հաճախ էի նստում հեծանիվ ու չվում Ամստերդամ։ Ամեն առիթ օգտագործում էի դա անելու համար։ Ապագա ռեժիսորի հայրը քաղաքում հայտնի բժիշկ էր։ Վենդերսը պատմում է, որ ինքը միշտ ինչ-որ պարտավորվածություն է զգում հոր հանդեպ և կարծում էր, որ բժշկի մասնագիտություն ընտրելով պիտի ուրախացնի նրան։ Դպրոցն ավարտելուց հետո հոգեբանություն, սոցիոլոգիա, բժշկագիտություն ու փիլիսոփայություն ուսանում նախ հայրենի քաղաքում, ապա Ֆրանսբուրգում և Մյունհենում։ Բայց շատ արագ հասկանում է, որ իր կոչումը ամենևին էլ բժշկությունը չէ։ Դեռ պատանեկան տարիներից տարված էր ռեժիսուրայով և ի վերջո ամեն բան թողնում է հանուն դրա։ Սակայն Փարիզում կինոդպրոց ընդունվել չի հաջողվում, ընդունելության քննությունները ձախողում են։ Փոխարենը հանդիպում է ամերիկացի նկարիչ ու փորագրող Ջոնի Ֆրենդլենդրին։ Այս հանդիպումը ճակատագրական է դառնում ռեժիսորի համար։ Սկսում է նկարել, քանդակել, անգամ զբաղվել փորագրությամբ։ Փարիզում մի փոքրիկ սենյակ է վարձում, որը ձմռանը չէր ջերուցվում։ Անտանելի ցրտին դիմանալու համար հանճարեղ բան է մտածում։ Սկսում է ֆիլմեր դիտել Սինեմաթեքում։ Ամեն օր կինոթատրոնը 6 ֆիլմեր ցուցադրում։ Քանի որ Թոմսի գումար չուներ, թաքնվում էր զուգարանում։ Մեկ տարի ապրելով Փարիզում, Վենդերսը դիտում է 1000 ֆիլմ։ Հետո պատահմամբ թերթում կարդում է, որ Գերմանիայում կինոդպրոց է բացվել։ Փարիզը թողնում ու վերադառնում է հայրենիք։ Կինոխցիկ գնելու համար գրավ է դնում իր 10 տարվա սաքսոֆոնը, քանի որ կինոդպրոց ընդունվողը պետք է մի գործ ներկայացներ։ Վենդերսը դառնում է կինոդպրոցի սան, թեև ինչպես ինքն է հետո ասում, այստեղ սովորում էի ամեն ինչ, բացի կինո նկարելուց։ Բայց այդ ընթացքում մի կարևոր բան մտապահում է ամբողջ կյանքի համար։ Ցանկացած մտահղացում իրականացնելու համար կարևորը ճիշտ հավատարիմ մարդկանց գտնելն է, ովքեր ապրում են նույն երազներով, ովքեր կարող են թրիչքիդ համար թե վեր տալ, ասում է ռեժիսորը։ Ազայնար 70 թվականին նկարում է իր դիպլոմային աշխատանքը Ամառը քաղաքում։ Բանտից դուրս եկած հերոսը տաքսիով մի քանի ժամ աննպատակ թրև է գալիս Մյունհենի փողոցներով։ Անսպասելի որոշում է մեկնել Նյու Յորք, բայց պատահաբար թերթում աչքովն ընկնում Ամստերդամ անվանումը և մեկնում է Հոլանդիա։ Վենդերսյան բոլոր հերոսները ճամփորդներ են։ Նրանք թռչունների պես չովում են մի վայրից մյուսը, անվերջ որոնումների մեջ են։ Փնտրում են իրենց նպատակը։ Իրականում նրա հերոսները սեփական եսի որոնումների մեջ են, և իրենց հարցերի պատասխանները այդպես էլ չեն գտնելու։ Ազայնար 71 թվականից սկսվում է Վիմ Վենդերսի ինքնուրույն ռեժիսորական ուղին։ Պիտեր Խանդկեն ընկերը իր գրածներն է առաջարկում։ Վենդերսը ընտրում է նրա նովելներից մեկը։ Յոզեֆ Բլոխը աշխատանքից վտարվում է և նույն օրը առանց որևէ պատճառի սպանում է կինոթատրոնի տոմսավաճառին, որի հետ գիշեր էր անցկացրել։ Երիտասարդ ռեժիսորը զարմանալիորեն ճշգրիտ կարողանում է տալ հերոսի հոգեբանական դիմանկարը։
Այդ հասուն վարպետության համար կինոնկարը համեմատում են Դոստոևսկու հանրահայտ ոչիր և պատիժի հետ։ Սա էլ է ճամփորդություն, դեպի հերոսի ներաշխար։ Եվ երբ կարողանում ես հասնել մինչև դրա խորքը, հասկանում ես, այդ դարձի ճարապարհ չկա, ասում է ռեժիսորը։ Հազարինարյուն էկրան է բարձրանում Ալիսը քաղաքներում կինոնկարը։ Երասունամյա լրագրող Վինտերը խորը դեպրեսիայի մեջ է։ Ամերիկա պետք է մեկնի փոքրիկ աղջկա հետ։ Երեխային հետաքրքրում է ամեն ինչ։ Նա կարող է ամեն ինչով հիանալ, ամեն ինչից զարմանալ, ամեն ինչի մասին հարցեր տալ։ Եվ եթե անգամ դրանց պատասխանները չկան, հարցը ստիպում է նորովի բացահայտել ու սիրել աշխարհը։ Ալիսան դառնում է ռեժիսորի սիրելի կերպարը։ Ես շատ եմ սիրում նրան, այդ անվախ աղջնակին, որին ամեն ինչ ծիծաղելի է թվում։ Հաջորդ կինոնկարում, որ կոչվում է «Կեղծ շարժում», դարձյալ Վենդերսի հերոսները ճամփորդում են։ Այս անգամ Գյոթեի վեպի հերոսներին ռեժիսորը տեղափոխում է ժամանակակից իրականություն։ Վենդերսի հերոսները պիտի Ռեյնի սարերն անցնեն։ Տեղի գեղեցկությունը հակադրել է հերոսների հոգու ամայությանը։ Շատերն այս կինոնկարը համարում են Վենդերսի կինեմատոգրաֆի ամենաբարդ ճամփորդությունը։ Կաննի փառատոնում ֆիլմը մրցանակի է արժանանում ռեժիսուրայի, սցենարի, օպերատորական աշխատանքի, դերասանական խմբի, երաժշտության և մոնտաժի համար։ Վենդերսի հաջորդ ժամանակի ընթացքում ֆիլմում ճանապարհորդող հերոսները իրար ընդառաջ են գալիս հակառակ բևեռներից։ Նրանց ճանապարհները պատահաբար են խաչվում ու ժամանակի մեջ պարզ է դառնում, որ այլևս մեկը մյուսի համար դարձել է անհրաժեշտություն։ Այս կինոնկարից հետո կինոքննադատ Կրահալը գրում է, որ Վենդերսը կարողանում է տալ դարաշրջանի զգացողությունը և այնտեղ թաքնված սերունդների միտքը, որոնք ապրում են աշխարհի կործանման եզրին կանգնած մարդու գիտակցությամբ։ Մարդու, որը նախորդ սերունդներից, փլատակներից զատ ոչինչ չի ժառանգել։ Վենդերսի անվիճելի գլուխգործոցի Փարիզ տեղած կինոնկարի հերոս Տրևիսը իր որդու հանտերի հետ մեկնում է կնոջը փնտրելու։ Երկար ճանապարհից հետո ի վերջո գտնում են նրան, որին հետևում է կնոջ ծանր ու երկար խոստովանությունը։ Դրանց հետո Տրևիսը շարունակում է ճանապարհը, գնում է իր մենության ընդառաջ։ Այս կինոնկարը արժանանում է Կաննի փառատոնի գլխավոր գրանպրի մրցանակին, իսկ ռեժիսորի անունը շրջանառվում է լավագույն կինոռեժիսորների առաջին հնգյակում։ Մյուս ճանապարհորդությունը դեպի Բեռլին է։ Ընդհանրապես Վենդերսը վստահ էր, որ ամեն քաղաք իր բնավորությունն ունի։ Այդ բնավորությունը, ասում է նա, կարող է կերտել քաղաքի ճակատագիրը։ Բեռլինի բնավորությունը նրա պատն է։ Հենց այդ պատն է ամբողջացնում Բեռլինի կերպարը։
Մարդիկ փորձում էին անցնել գետնի տակով ու երկնքով, փշալարերից ազատություն ճանկրելով։ Փոփոխվող ժամանակը աշխարհներին նոր գույն է տալիս, և ամեն ինչ ուրիշ կարող է լինել. Մարդիկ, աստղերը, արևը, երկինքը։ Բեռլինի երկինքը 1987 թվականին նկարանած ֆիլմը Վենդերսը նվիրում է իր խոսքերով կինոյի երեք հրեշտակներին՝ Անդրեյ Տարկովսկուն, Յասուձիրո Օձուին և Ֆրանսուա Տրյուֆոյին։ Իր ֆիլմի մտահղացման մասին այսպես է պատմում ռեժիսորը. Երբ աշխարհի անսպար հիասթափություններից դառնացած տերը ցանկանում էր երես թեքել երկրից ու թողնել մարդկանց, երեք հրեշտակ նրան ընդդիմանում է։ Նրանք խնդրում աղերսում են, որ տերը մարդկանց փրկության մի հնարավորություն է տա։ Զարյացած աստված հրեշտակներին քշում է Բեռլին ու երես թեքում նրանցից։ Տիրոջ ցասումը միայն նախերգանքն էր կինոյի։ Երկու հրեշտակները իջնում են ժամանակակից Բեռլին, նրանցից մեկն անգամ սիրահարվում է, բայց կորցնում է թևերն ու անմահությունը։ Ընկած հրեշտակները պիտի ապրեն մարդկանց մեջ, առանց հուսալու, թե երբևէ կվերադառնան երկինք։ Նրանք դատապարտված են վկաներ ու ականատեսներ լինել, ավերժական հանդիսատեսներ, որոնք չեն կարող փոխել ոչ մարդկանց, ոչ իրադարձությունները, ոչ պատմական ընթացքը։ Այս կինոնկարը համաշխարհային կինոգոհարներից է, այն արժանանում է Ֆելիքս Մրցանակի։ Լավագույն ռեժիսուրայի համար մրցանակ է ստանում նաև Կաննում։ Իսկ դրանից մեկ տարի անց, 1989 թվականին, Սորբոնի համալսարանում որպես ինտելեկտուալ և հեղինակային կինոյի առաջնորդի, ռեժիսորին պատվում են պատվավոր դոկտորի կոչումով։ Նույն թվականին Լոկառնոյի միջազգային կինոփառատոնում ստանում է ընձարյուծ մրցանակը։ Վենդերսը հավատում է, որ կա միստիկ մի կապ կյանքի ու կինոյի միջև։ 1997 թվականին նկարանում է ինտելեկտուալ թրիլեր «Բռնության ավարտը»։ Արևանգված մի հոլիվուդյան կինոպրոդյուսերի մասին պատմող այս կինոնկարը կոչ է վերջ դնելու բռնություններին կինոյում, որոնք այնքան արագ կարող են իրականություն տեղափոխվել։ Վենդերսը չի խուսափում միայնակ լինելուց։ Պիտի կարողանաս լինել միայնակ, որպեսզի կարողանաս ուրիշներին հասկանալ, շփվել նրանց հետ ու սիրել նրանց, ասում է ռեժիսորը։ Նրա ճանապարհորդություններն ու բացահայտումները շարունակվում են Լիսաբոնյան պատմություններով, իր վավերագրական կինոնկարների շարքով, համաշխարհային կինոպրեմիերայով։ Հյուրանոց «Միլիոն դոլարանոցը» գերմանացի ռեժիսորի ամենախոշոր հոլիվուդյան կինոբեմադրությունն էր։ Պատմություն անգլիացի երկու ճանապարհորդների մասին, որոնք եկել էին գիշերելու մի հյուրանոցում։ Ֆիլմում նկարահանվել են Մել Գիբսոնը, Միլա Յովովիչը, յութու խումբը, ռոք երաժիշտ Բոնոն։ Gives me hope when I can't believe that for the first time I feel love. I have a brother when I'm a brother in need. I spend my whole time running. Բեռլինի կինոփառատոնում այս կինոնկարի համար Վենդերսին շնորվում է Արծաթե Արջի պատվավոր կինոմրցանակը։ Հետո հաջորդվում է 10 րոպեով մեծ նախագիծը, որին մասնակցում են կինոդասականներ՝ Բերտոլուչի, Հերցոգ, Շլյոնդորֆ, Սաբոն և ինքը՝ Վենդերսը։ Driving, man sleeping, with a suitcase on the rack.
White lines shooting by on the pavement like the sky. Looking straight ahead into the blue. Այս նախագծի ամեն մասնակից սեփական հնարքների ու սյուժերների հիման վրա ստեղծում է պատմություն ծննդի, մահվան ու սիրո մասին. Սա, հենց սա է մարդու մեծագույն ճամփորդությունը, ասում է ռեժիսորը. Դա կտրում անցնում ենք յուրաքանչյուրս. Վիմ Վենդերսը դասվել է համաշխարհային կինոյի բացառիկ ռեժիսորների շարքին։ Իր կենսագրության մեջ նա մի կարևոր էջ ունի, որ անգնահատելիորեն հարստացրել է համաշխարհային կինոն։ Երբ համաշխարհային կինոյի վարպետներից Միքելանջելո Անտոնիոնին կատվածի պատճառով տարիներ շարունակ անշարժացել և անգամ խոսել չէր կարողանում, Վենդերսը միակն էր, ով հավատալով նրան, դառնում է նրա ֆիլմի համահեղինակը և օգնում ստեղծելու ամպերից այն կողմ կինոնկարը։ Այս ֆիլմը կինոյի գլուխգործոցներից է։ Ֆիլմերը մարդու մեջ աշխարհայացք են ձևավորում։ Դրանք անհնար է գլխից դուրս քշել, հոգուց շպրտել։ Ես զավթիչ եմ, ուզում եմ զավթել մարդկանց ուղեղները։ Ուզում եմ դրանց մեջ դնել կերպարներ, գաղափարներ, որոնք կարող են օգնել ավելի ուղիղ տեսնել աշխարհն ու հենց իրենց կյանքը, ասում է կինոռեժիսորը։ Իմ նկարները որևէ ուղերձ չունեն։ Միայն մեկ բան եմ միշտ ուզեցել ասել։ Յուրաքանչյուր ոք իզորու է փոխել ճակատագիրը։ Սա է իմ քաղաքականությունն ու հավատամքը։